Ադրբեջանը պատրաստ է ելավելի ամրապնդել կապերը Չինաստանի հետ եւ ողջունում է երկրում չինական ընկերությունների գործունեության ընդլայնումը։ Այս մասին Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Սի Ցզինպինի հետ հեռախոսազրույցի ընթացքում ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանը, որպես հարավային Կովկասում Չինաստանի խոշորագույն առևտրային գործընկեր, իրավանդ է ներդրել Մետաքսե ճանապարհի զարգացմանը, կառուցելով Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղուն։ Այսօր եթե հաշվի առնենք մեր Բաքվի նավանգստի բոլոր հնարավորությունները, ապա միջին բեռնափոխադրումները, որոնք Ադրբեջանով կանցնեն Եվրոպա եւ հետ, լրացուցիչ տնտեսական օգուտներ կբերեն Ադրբեջանի եւ մասնավորապես չինական արտադրողների համար։ Չինաստանն աջակցում է Ադրբեջանում իրականացվող բարեփոխումներին։ Պեկինի եւ Բաքվի հարաբերությունները գտնվում են նոր պատմական փուլի շեմին։ Բանակցությունների ընթացքում հայտարարել է Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահը։ Նա նշել է, որ Չինաստանը մտադիր է հատուկ բարձրորակ ապրանքներ ներկրել Ադրբեջանից։ Ադրբեջանի Մաքսային կոմիտեի տվյալների համաձայն 2021 թվականի 4 ամիսներին երկրների ապրանքաշրջանառությունը գերազանցել է $553 միլիոն։ 2020 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճը կազմում է 10%։ Ադրբեջանը տեղավորվում է դեպի արևմուտք, հիմնականում դեպի Եվրամիություն, տրանսպորտային միջանցքներ բացելու Չինաստանի ռազմավարության մեջ։ Ներկայումս Չինաստանը սկսում է իր ռեսուրսները, գործարաններն ու ֆաբրիկաները տեղափոխել այն երկրներ, որոնց միջով անցնում է այս Մետաքսի ճանապարհը։ Տեղափոխելով այնտեղ, Չինաստանը խնայում է փոխադրումները, խնայում է աշխատուժը, ինչպես նաև նավթ գնելու մեջ և մնացած ամեն ինչ։ Վերլուծաբանների կարծիքով չինական լրացուցիչ ներդրումները, գործարանների և ֆաբրիկաների ստեղծումը կօգնեն հետագայում Ադրբեջանին դառնալ հանգույց ամբողջ արտահանման ուղու վրա։ Բացի այդ, Պեկինի ներկայությունը տարածաշրջանում կամրապնդվի։ Այս համատեքստում Զանգեզուրի միջանցքի բացումը դրական դեր է խաղում, որովհետև դա կնվազեցնի Ադրբեջանի և Չինաստանի տրանսպորտային ծախսերը, միևնույն ժամանակ նրանց արտադրանքը Եվրամիության երկրներ, Թուրքիա և միջին արևելք արտահանելու համար։ Երկու երկրներն էլ համատեղ համակարգում են գործունեությունը՝ մեկ գոտի, մեկ ճանապարհ նախագծի զարգացման շրջանակներում, միաժամանակ օգտագործելով առկա բոլոր հնարավորությունները։ Բացի այդ, համավարակի դժվարին շրջանում Բաքուն և Պեկինը աջակցել են միմյանց։ Չնայած կորոնավիրուսի տարածման պատճառած ճգնաժամին, երկրների միջև ապրանքաշրջանառությունը 2020 թվականին կազմել է մոտ $1.9 միլիարդ դոլար։